Բարև ձեզ, Իրավունք TV-ին հյուրընկալել է Գրականության ինստիտուտ, բանասիրական գիտությունների դոկտոր, Գրականության ինստիտուտի տնօրեն, պարոն Վարդան Դևրիկյանին։ Շնորհակալություն, պարոն Դևրիկյան, մեր վերջմերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավիրելու համար։ Այս խառը պատերազմական ժամանակաշրջանում, երբ պատերազմում ենք Ադրբեջանի հետ, Թուրքիան նույնպես իր մասնակցությունն ունի այս պատերազմում, ի՞նչ է կարծում, նպատակավորն է Թուրքիայի։ Դե գիտեք, Թուրքիան ոչ թե անակնկալ ձևով է ներքաշվել կամ մասնակցում է այս պատերազմին, կամ ոչ թե հիմա է որոշել մասնակցելու այս պատերազմին, ճիշտ է, քաղաքագետ չեմ, բայց վստահորեն կարող եմ ասել, որ 100 տարվանից հետո այս բացահայտ միջամտությունը, մասնակցությունը պայմանավորված է նրանով, որ մինչև այդ պարզապես հնարավորություն առիթ չի ունեցել։ Խորհրդային շրջանը բնականաբար չէր կարող, թեև ինչպես գիտենք, թուրքերը ժանիքները սրած սպասում էին Ստալինգրադի ճակատամարտում, որպեսզի խորհրդային բանակը պարտություն կրեր եւ իրենք մտնեն եւ վերջացնեն իրենց ծրագիրը։ Այնուհետեւ 90-ական թվականներին էլ ամեն դեպքում դա չէր եղել եւ ահա չգիտենք ինչ-ինչ նկատառումներով, ինչ-ինչ բաներ նրան այս պահին հնարավորություն ստեղծեցին։ Եթե այդ հնարավորությունը ստեղծվեր 10 տարի առաջ, բնականաբար 10 տարի առաջ կմասնակցեր եւ սա է Թուրքը նույն ցեղասպան Թուրքն է, նրա էությունը երբեք չի փոխվում եւ այն ինչ ասեմ միամիտ հայտարարությունները, որ եղել են, թե Թուրքիան այլևս առաջվա Թուրքիան չէ, այսօրվա իրականությունը եկավ ցույց տալու, որ այո, իրապես Թուրքիան առաջվա Թուրքիան չի, Թուրքիան ավելի վատ Թուրքիա է, քան եղել է առաջ։ Բանակցություններ պետք է անցկացնել Ադրբեջանի հետ։ Գիտեք, այս նախորդ 3 տասնամյակները ցույց են տվել, որ Ադրբեջանի հետ բանակցությունները թե անիմաստ են, որովհետև նենք բարեկամություն չունեցող երկրի հետ եւ առավելևս այդ կլանային ղեկավարության դա ոչինչ չի տալու, բայց ամեն դեպքում էլ, քանի որ որոշակի արտաքին ուժեր կան, որոնք չեն հանդուրժի, որպես այս հարցը մեր երկուսի միջև լինի, մենք միգուցե ասնևորեն ասեմ, տհասորեն ասեմ, ես չգիտեմ այդ երկու բառերից որը ընտրեմ, եթե Հայաստանը փորձի ուղիղ ձևի մտնի, ասելով թե մյուսները խանգարում են, դրա հետևանքները շատ ավելի կործանարար կլինի։ Ադրբեջանը արտակուստ կարող է ասել, հա, բայց որպեսզի վիճեցվեն այդ բանակցությունները, նա մյուսների հրահանգով կամ ստացած ավելի նոր ծանր տեխնիկայով կխփի մեզ, այնպես որ այն տարածաշրջանային երկրների, որոնց շահերը կան առանց նրանց հաշվի առնելու, առանց մեր շահերը ներդաշնակեցնելու, կեղծ ասպետական կամ չգիտեմ, կեղծ նորովի մտածողությամբ ցանկացած ուղակի բանակցություն կործանարար կլինի։ Եթե Ադրբեջանն էլ ունենար նույն գիտակցությունը, նույն բարոյականությունը, ես կասեի, որ իհարկե վերջ-վերջո ամենախելամիտ էն է, որ երկու կռվողները իրենք փորձեն իրենց հարցերը լուծել, բայց սա վերացական տեսական դրույթ է, որը գործնականում կունենա միայն աղետալի հետևանքներ եւ Հայաստանի արտաքին քաղաքականության, ես քաղաքագետ չեմ, բայց ելի առողջ բանականությունը թելադրում է ասելու, քաղաքականության հիմքում այն պետք է անգաս լինի, որ բանակցությունը ընդհանրապես պետք է շարունակվի Միսկի խմբի ձևաչափով, դա ամենաիդեալական, դա ժամանակին հայկական դիվանագիտության եւ ընդհանրապես աշխարհի հարաբերակցության եղած ձևն է եւ այս ձևաչափի փոփոխման որևէ փորձ դա կլինի պետական դավաճանություն մեր երկրի հանդեպ, ինչպես նաեւ ողբերգական հետևանքներ կունենա մեր երկրի եւ մեր ժողովրդի համար։ Ռուսական խաղաղ զորքի մերժելը ինչպես է գնահատում։ Ճիշտ ասած, ես քաղաքագետ չեմ, հետո ես որքան գիտեմ, ամեն մշակույթի մարդ, գրականագետ, որպես մտավորական, ձեր կարծիքը։ Գիտեք, դա դժվար է պատասխանել, նախ առաջերտին այն պարզ պատճառը, որ որքան գիտեմ, ոչ ռուսական կողմից է հստակ, այսինքն պաշտոնական ռուսական պետության կողմից, Ռուսաստանի Դաշնության կողմից խաղապահներ մցնելու ոչ առաջարկա եղել, ոչ էլ Հայաստանի կողմից է պաշտոնական մերժում եղել, դա ավելի տեսական քննարկումների, հասարակական, քաղաքական մտքի քննարկումների արդյունք է եւ վերջիվերջո պետք է հիշենք, որ նախորդ տասնամյակներին էլ, նախորդ իշխան ությունների ժամանակ էլ այդ հարցը քանիցս արծարծվել է, բայց միշտ Հայաստանը կարողացել է գտնել այն տարբերակը, ասելով, որ Արցախի պաշտպանության բանակը ինքը առաջնագծի երկայնքով իրականացնում է Արցախի պաշտպանությունը։ Ճիշտ է, հիմա մարտական գործողությունները աննախադեպ են, բայց այդ հարցը միանշանակ դժվար է ասել եւ հայտնի չէ, ինչպես կլինի։ Ամեն դեպքում Ռուսաստանի Դաշնությունը, որպես Միսկի խմբի համանախագահ երկիր եւ մեր տարածաշրջանի
շրջանի ու մեր մի երկիր, որի հետ սերտորեն կապված է մեր ժողովրդի ճակատագիրը վերջին հարյուրամյակներին, բնականաբար իր հսկայական դերը ունի, նաև որպես Կովկասի իր ազդեցության գոտի, եւ բայց ես կարծում եմ ամեն դեպքում դա ինչ որ այլ ձևով տեղի կունենա զինադադարի հաստատումից հետո, էլ ասենք ինքը որպես անվտանգության երաշխավոր Հայաստանի Հանրապետության սահմանները դարձին իմ պատասխանելու ուժերից վերե, բայց ես կարծում եմ, որ դրա ժամանակը երևի թե դեռևս չի եկել եւ այլ լուծումներ կգտնվեն, իսկ Ռուսաստանը հսկայական առաքելություն ունի եւ բնականաբար մեր ժողովրդի սպասումներն էլ էլի ոչ թե մեծ են, այլ հսկայական են Ռուսաստանից, որովհետեւ միակ երկինն է, որ կարող է ռեալ ձևով իր գործնեությամբ նպաստել այս տարածաշրջանում, եթե միակն էլ չի, ամենաառաջի երկիրն է իր ազդեցության բազմաբնույթ լծակներով, եւ մենք սա պետք է հաշվի առնենք, եւ միաժամանակ օգտվելով հարցի հաջորդ, ասենք, կողմը, հաջորդ ծայրահեղությունը, ոչ թե ծայրահեղությունը, այլ անընդունելի վտանգավոր հասկացություն այն է, որ ասենք, ասում են, Հայաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ուղիղ բանակցություններ վարի, դա բացառված է մի քանի առումներով, նախ ինչի շուրջ պետք է բանակցություն վարեն, թե ինչպես թուրքերը հայերին կոտորեն, դրանից դուրս բանակցության ձև չկա, եւ երկրորդ, եթե անգամ Հայաստանն ու Ադրբեջանը ուզեն ուղակի բանակցություններ վարել, ով այդպիսի նախաձեռնություն հանդես բերի, քանի որ այստեղ բազմաթիվ շահագրգռված գերտերություններ կան, նրանք իրենք կձախողեն այդ բանակցությունները, բալանսը փոխելով, այնպես անելով, որ ով նախաձեռնել այդ բանակցությունները, նա ինչ որ ձևի հակառակ կողմին ավելի զինելով, ավելի քսի տալով, որպեսզի այդ բանակցությունները ձախողվեն, այնպես որ այդ միտքը թե մեր պատմական տրամաբանությանն է հակասում, թե մեր ավանդական, ասենք, դաշնակիցների եւ մեր դարավոր ճշնամու ըմբռնմանը, եւ վերջապես նույնիսկ գործնական քաղաքականության տեսանկյունից դա ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական առումով կոպիտ սխալ է, եւ դա պետք է հանվի որևէ մեկի ուղեղից, այդպիսի բան չի կարող լինել, բանակցությունները բարձրապես պետք է գնան Միսկի խմբի շրջանակներում։ Մենք այսօր շատ միասնական ենք, պետք է անպայման պատերազմ լիներ, որ մենք դառնայինք այդպես միասնական։ Դες վերջերսելի հարցազրույցներից մեկում ասեցի, որ իրապես ձեր հարցադրումը ճիշտ է, մենք արդեն 3 անգամ միասնական դարձել ենք պատերազմով, Բուն Արցախյան պատերազմում, ապրիլյան պատերազմի ժամանակ եւ հիմա, եւ որպեսի 4-րդ անգամ նորից պատերազմը մեզ չմիավորի, մենք պարզապես պարտավոր ենք զինադադարի հաստատումից անմիջապես հետո ձեռնամուխ լինել այդ միասնականությունը արդեն հասարակական, քաղաքական, պետական կառավարման հողի վրա դնել, կեղծ գաղափարական կարգախոսների, չգիտեմ, հասարակությանը կանաչի ու կապուտի, բոյովի ու կոլոտի, չաղի ու նիհարի բաժանելու փոխարեն օգտագործվի երկրի ամբողջ մտավոր տնտեսական, ռազմաքաղաքական այդ պոտենցիալը, որ կա բոլորի մոտ, գտնել ընդհանուր եզրերը եւ պարզապես պարտավոր են բոլոր մեր կյանքում դերակատարում ունեցող անձնավորությունները, թե իշխանության կողմից, թե ընդդիմության կողմից, մի կողմ թողեն իրենց նախկին ըմբռնումները, մարդկանցային ինչքան է դժվար լինի իրենց վիրավորված զգացումները, մյուսները, եւ ձևավորեն երկրի անխափան որպես մեխանիզմ աշխատող այդ միասնությունը, եւ ես կարծում եմ շատ խորհրդանշական է, որ դրա առաջի եւ կարեւորագույն քայլը արեցին մեր զինվորականները, նախկին զինվորական չի լինում, զորացրված զինվորական է լինում, եւ ահա Սեյրան Օհանյանը, էլի մյուսները, անունները չեմ ուզում այդքան տամ, որպեսզի դա ինչ որտեղ քաղաքական շահարկման չլինի, բայց ես խոնարհվում եմ այդ մարդկանց առաջ, որոնք գնացին օբյեկտիվ ձևով կազմակերպում են։ Նախկիններում ես միշտ մտահոգվել եմ այն բանից, որ հանկարծ մեր երկրում նեոբոլշևիզմի հոգեբանություն չլինի։ Ի՞նչ է նեոբոլշևիզմը, չէ՞ հիշում եք, բոլշևիկները առաջաշխարհամարտի տարիներին ընդունեցին սեփական պետության պարտության լոզունգը, ասելով, որ եթե ցարիզմը պարտվի, ապա երկիրը կփլուզվի եւ իրենք իշխանության կգան։ Հիմա բարեբախտաբար մեր մոտ ամենա անկախնանից ի՞նչ արմատական ընդդիմությունը, ինչ է, երբեք նեոբոլշևիզմի հոգեբանությունը չի լինում, որը մեկը չի մտածում, որ Աստված մի արած է, մենք մի անհաջողություն ունենանք, որպեսզի ես ինչը հեղինակազրկվի, միուս եւ այն մարդիկ, որ միգուցե կարող է դառնացած լինեին, մտածեին, բա մեր փորձը ինչի չի օգտագործվել, կամ ինչ-ինչ բաներ է ասվել մեզ, բոլոր մարդիկ այդ ամեն ինչը շփորտեցին մի կողմ եւ գնացին, ուրեմն առաջնագից գնացին Արցախ իրենց փորձով սատարելու, եւ ես
ուզում եմ հավատալ, որ զինադադարի հաստատումից հետո, երբ որ այս օպերատիվ իրավիճակի փոխարեն արդեն ավելի հանգիստ իրավիճակ կլինի, այդ միասնությունը արդեն կկայանա մյուս բնակավարներում, իշխանության եւ ընդդիմության ներկայացուցիչների միջից։ Ես գիտեք, ինչպես ասում են, անեսկը միշտ համարել եմ պարավական բան, առավել եւս անպատկերացրել եմ համարել, որ տղամարդը ինչ որ անեսկի խոսքը կարող ասել, բայց հիմա ես մի ծանր բան կցանկանամ ասել եւ բոլոր նրանք, ովքեր որ իրենց դերակատարումով, իրենց հասարակական քաղաքական կշիռով, լինի դա իշխանությունից, լինի ընդդիմությունից, եթե այդ միասնության բանին չգնան, ով խոչընդոտի նրան, թող մեր այս մեր զինվորականի թափած թանկ ու նվիրական արյունը թող ծառանա ոչ միայն նրանց, այլև նրանց ընտանիքների ու երեխաների վրա, ովքեր սրանից հետո կփորձեն առաջնորդվել ինչ որ կեղծ կատեգորիաներով, կեղծ չափանիշներով եւ չեն փորձի միավորել մեր երկիրը, այլ կտանեն դեպի բաժանարար գծերի, դեպի տրոհումներ, որովհետև այս պատերազմը եկավուց ցույց տվեց, որ ցանկացած բաժանարարգից, ցանկացած ճեղքը լցվեց եւ մեր երկրի միասնականությունը ապահովվեց մեր զինվորների թանկ ու նվիրական արյամբ։ Մենք իրավունք ունենք եւս մի անգամ այնպես անել, որ սկսվի պատերազմը եւ խաղաղ կյանքի ժամանակվա կամ գոնե ոչ պատերազմական իրավիճակի կյանքի ժամանակվա ստեղծված ճեղքվածքները ելի լցնեն մեր զինվորականները իրենց արյամբ։ Եվս ինձեր մաղցանքը մեր զինվորականներին, մարդկանց, ովքեր գիտեք, դա նույնիսկ մի քիչ դժվար է մարդբանը անում, էլի հուզված է լինում, նաև հոգեբանորեն անսովոր է, որ ասենք այսօր ես Երևանից եմ խոսում այսօր, ես չէի պատկերացնի, որ եթե մեր երկրի համար այսպիսի բան լինի, ես արդեն Երևանից կխոսեմ, բայց ամեն դեպքում իմ մաղթանքը ինչ է մեր բանակին եւ որպես արժեվորում պետք է ասել, որ այսօր հայ ժողովրդի պատմությունը գրվում է մեր զինվորների զենքով եւ այդ պատմության այդ գրիչի բան թանակը մեր այդ զենքերի օգտագործված զինամթերքն է եւ երկրորդ պետք է ասել, որ շնորհիվ մեր զինվորականների ճշտվում են նաեւ մեր արտաքին դիվանագիտության քաղաքականությունը, որովհետեւ եթե աստված մի արածե մենք կորուստներ ունենանք, ասեն մեր դիվանագիտությունն էլ, մեր արտաքին քաղաքականությունն էլ այլ լեզվով պետք է խոսեր եւ այլ շեշտադրումներ ունենալ եւ մեր զինվորականությունը միշտ ցույց է տվել, որ մեր բանակը հատկա եւ ինչքան էլ ողբերգական է մեր ժամկետային ծառայողները, որ մեր բոլորի մեր հասարակության սխալները իրանք ուղում են իրենց թափած արյամբ։ Ես կարելի ասել, որ ինչ որտեղ երթմնազանց եմ եղել 16 թվին, երբ որ մենք երկրապահ կամարականների միությամբ մեր լեգենդար ժամանատար Մանվել Գրիգորյանի գլխավորությամբ մեկնում էինք ռազմաճակատ, ուրեմն Գորիս Լաչինի ճանապարհին այնպես ստացվեց, կանգնած ենք եւ շտապօգնություններ են գալի, էլի մի սարցակալած տեղ էր, այդ ապրիլին զարմանալիորեն այդ ձևեր ճանապարհները գրեթե անանցանելի էին, արտակարգ իրավիճակների նախարարության մեքենաները քաշում հանում են եւ երբ որ մենք կանգնած ենք, մի շտապօգնություն էլ արդեն դեպի Գորիս էին բերում վիրավորներին եւ այդ շնչառության ապարատը միացրած ժամկետային, էլի պատանի ասեմ, երիտասարդ մի զինծառայող էր, որ առանց գիտակցության հայացքը շնչելով ես որ նայեցի, ասեցի, ես սրանից հետո իմ ամբողջ կյանքը պետք է այնպես անեմ, որպեսզի այսպիսի բաներ էլ չկրկնվեն։ Չգիտեմ, դա իմ ուշերից վեր էր, թե ես եմ թերացում ունեցել եւ այսօր մենք ավելի ողբերգական այդ իրադարձություն, ավելի ողբերգական իրավիճակներ ենք տեսնում, այնպես որ մարդ ակամա երթմնազանց է եղել եւ այս թափված այլ նաև մեր վրա որպես հավաքական ժողովուրդ, որպես հասարակություն, որպես մտավորականություն մենք պետք է մտածենք ինչ անենք։ Գիտեք, ակադեմիկոս Դմիտրի Լիխաչով այսպիսի մի ցնցող պատկեր ունի, ինքը երբ որ գուլագում է եղել, ասում է, ուրեմն իր հետ այդ միևնույն տեղում մի հոգել է եղել եւ ասում է, ինչ որ ազատման հրաման եղել եւ սխալմամբ որ եկել են հանելու, իրեն են հանել, ազատվող են միսնա եղել, բայց սխալմամբ եկել ուղակիրան են քաշել հանել, ասել են, որ քեզ պետությունը ներել է եւ հետո ինքը իմացել է, որ այն մյուս մարդը համ սխալմամբ իրեն են հանել, համ էլ նա մահացել է եւ ասում է, որ ես ամբողջ կյանքս ապրել եմ, աշխատել եմ ապրել երկու հոգու փոխարեն, երկու հոգու փոխարեն աշխատել, հիմա մեր կյանքի վրա այդ ծանր բեռը գնալով մեծանում է, ապրել եւ աշխատել նաեւ մեր այդ զոհված, ինչպես ասում են, այդքան շուտ կյանքը արևը մայր
մտած մեր զինվորների փոխարեն, ճիշտ է, ապրել դա պայմանակ աչքի իրենց արածանել, որտեվ ժողովրդի մի խոսք ունի, ասում է, ինչ լինում է, մահացածին է լինում, բայց ամեն դեպքում մենք պարտավոր ենք ապրել նրանց փոխարեն և այնպես աշխատել, որ հետագայում էլ ինչ ձևի, ինչ լինի մեր երկիրը ավելի հզոր լինի և մեր կորուստները կամ չլինեն կամ նվազագույն լինեն։ Պատերազմական իրավիճակից դուրս ինչը ձեզ ուրախություն կպատճառեր։ Գիտեք, բանը ամեն ասեն գիտնականի ստեղծագործող մարդու բարձրագույն երազանքը դա Նոբելյան մրցանակն է, բայց ես երթվում եմ, հավատացնում եմ էլի բոլորից, որ եթե անգամ որևէ հրաշքով ինձ Նոբելյան մրցանակ էլ շնորհեն այս պահին, ես կմտածեի որևէ հրաշքով այդ Նոբելյան մրցանակը փոխել մեր զինվորներից մեկի կյանքի հետ, վերակենդանացում պահանջելով նրան։ Մեր զինվորների կյանքից ու առողջությունից դուրս այսօր որևէ ուրիշ ուրախություն չի կարող լինել մեր համար։ Շնորհակալություն եմ շնորհակալ համար։ Մեր հյուրն է գրականության ինստիտուտի տնօրեն պարոն Վարդան Դևրիկյանը։